Հայրումյանների բազմանդամ ընտանիքն այսօր կանգնաձև հաստի արջև։ Երիկչի պարկով գնել էին անասնակեր մոտավորապես 1 միլիոն դրամի չափով։ Հիմա էլ ինչ-որ մեկի թերի աշխատանքի պատճառով ստիպված են զրկվել օրվահացից։ Սա մսի կոմբինատի բակը չէ, այլ Հարյումյանների, որը մի օրում կարելի ասել վերածվել էր սպանդանոցին։ Խոշոր եղջերավորներին մորթել են ոչ լավ առիթով, ցավոք հարկադրաբար։ 12000 այս թե կապած այլը, այսպես բոյաբոյ, մի լարը գնացել է, որտեղ էլ մնացել են անտեղ։ Արարատի մարզի ուրցածոր գյուղում բնակվող բազմանդամ այս ընտանիքի գոյատևման միակ միջոցը անասնապահությունն է։ Երեկոյան ընտանիքի հայրը, Հովիկը, կնոջ հետ անասնագոմուն սովորականի պես ավարտում են աշխատանքն ու գնում տուն, փառք տալով ասում, որ այսօր էլ սովաս չմնացին, բայց ով կմտածեր, որ առավոտյան զրկվելու են նույնիսկ հաց վաստակելու հույսից։ Կենթանիներին սատկած տեսնելուն պես Հովիկը անմիջապես զանգահարել է գյուղի անասնաբուժին, կարծելով թե անկման պատճառը հիվանդությունն է, անասնաբուժն էլ սիրտ տալու փոխարեն մի բան էլ գործն է բարդացրել։ Անասնաբուժները փոխանակ մեդ օգնեն, ասում են, պետք է տանենք անալիզի, պատասխանը 5 օրից հետո, այդ միսը տարդի սառնան, ես այդ միսը որտե՞ղ տանեմ դնեմ սա, գյուղում սառնարան չկա, ասում են, մեր գյուղում այտենց ուրա սառնարան։ Էլ գյուղապետ, էլ փոխմարսպետ, գյուղացիներն էլ իրենց հերթին։ Մի խոսքով ամբողջ գյուղը հավաքվել էր հասկանալու դժբախտության պատճառը, բայց ինչ հիվանդություն, պարզվում է կենթանիները գոմում հոսանքահարվել են։ Եթե ուշադրություն դարձնենք Գոմի տանիքի վրայով անցնող հոսանքալարերին ու միացումներին, ամեն ինչ պարզ է դառնում։ Այդ կերպ կարող էին հոսանքահարվել նաև ընտանիքի անդամները։ 10 րոպե, եթե իմ երեխան իմ հարսի հետ դուս ուշ դուս կար Գոմից, երկուսով էլ վարին եթալու։ Ես էլ հետևից եթ արդեն իմ երեխեր, ինչն են, ես էլ հետն է եթալու։ Բայց երեխեր ինչ պտանեն։ Որովհետև լարերը քաշել են, նստել է կրիշի վրեն, ըտից հոսանքն եկել է Գոմ, ասեն։ Իսկ լարերը ով է քաշը։ Էլեկտրոցանցը։ Էլ ցանցի աշխատակիցներն են եկել ու լուր հեռացել։ Անմիջապես մեկնել են տեղում մեր մասնագետները ու պարզել են, որ այդ հոսանքարման դեպքը տեղի ունեցել փողոցային լուսավորություն սնող հաղորդագծից։ Փողոցային լուսավորության հաղորդագծեր գտնվում են համայնքի հաշվեկշռում և իրանց սպասարկման տակ։ Էլեկտրալարերից բացի գյուղում հոսանքի տատանումներից էլ են բողոքում, հենց նման էլեկտրասյուներն են հաճախ նաև հրդեհների պատճառ դառնում։ 300 տուն կա, որ տան եթացող հողանց հոսանքը մեկուսիցին միացած չի, միացածա երկաթին երկաթել փայտից ստորբա։ Ահենա, այդ է, չէ։ Ու մի տեղ չի, կարանք մանգանք մի 100-200 տուն այտենց կա հաստատ։ Ինչքամ ստորբա։ Դեր կա երրաֆազնա, հենց մեր տանդեմը երրաֆազնա տենց։ Ես խոնավ ստորբին ես կապած։ Ես խոնավ ստորբին ու ասել են, քու գործը չի, դու չես հասկանում։ Ո՞վ ասում։ Էլեկտրոցանցի աշխատողը։ Կոնկրետ այդ ասողը, այդ երաֆազասողը, դա մեր մասնագետները եղել են տվյալ տեղում, այդ հենասյունը գտնվում է համայնքային հողակտորի վրա, ոչ թե իրասեփականության ձևի, ուղղակի ինքը զավթելով այդ հողակտորը առանց համապատասխան փաստաթղթեր ունենալով եկել է դեպի մեր հենասյունը։ Իդեպ արտաքին լուսավորման համար դեկտեմբերին գյուղապետարանի բյուջեից հատկացվել է 950 000 դրամ, բայց ինչպես երևում է աշխատանքներում թերացումները շատ են։ Թեև գյուղապետը չի խոստովանում, բայց մեղքը ուրիշների վրա էլ բարդել չի կարող, չէ՞ որ արտաքին լուսավորման պատասխանատվությունը գյուղապետարանինն է։ Պարզապես մենք չենք նկատել, որ այդպես բան ոչ էլ ենթադրվում է, որպես բան կարող լինի։ Հիմա ասենք հետագա աշխատանքների համար սա մեզ բնականա, որ պիտի ինչ-որ բան հուշի էլ։ Ընդունելով, որ պատճառն այնուամենայնիվ հոսանքալարերն են, դեպքից հետո ավելի որակյալն են անցկացրել։ Լարը իրավունք չունի այդքան կախ։ Է, ձեզ ցույց տվեց, այն բարակ լարը հենա նորից կա։ Եթե քաշմեն, թող լրիվ հաս լարով քաշեն։ Քի է բերեցին այսքան տեղ մենակ փոխեցի։ Ընդհանրապես 1 մետր այն կողմ հոսանքալարը կախված է ծառերի վրա, որը քամու կամ անձրևի ժամանակ մեկ այլ դժբախտության պատճառ կարող է դառնալ, թեև գյուղապետը սա համարում է դժբախտ պատահար։ Չի ասի ոչ պրոֆեսիոնալ։ Եթե պարզապես ոնց ասեմ, ես ավելի շատ փորձանք եմ համարում, քան ինչ-որ կարողանա որ դիտավորություն չեմ տեսնում, ասենք անգամ դերը չի նկատել, որ այդպես բան կա ասենք։
Ամենաքիչը 4 միլիոն դրամի վնաս է գրել ընտանիքը, միսն էլ թույլ չեն տվել վաճառել։ Կիլոգրամը 400 դրամով հանձնել են կենդանաբանական այգում։ Եկամուտը, եթե կարելի այդպես անվանել, 240 000 դրամ է եղել։ Գյուղապետը մեզ վստահեցրեց, որ ամեն ինչ անելու է լիարժեք փոխհատուցման համար, իսկ ընդամենը 1 օր առաջ դժվարներին ասել էր, թե բյուջեյում այդքան փող չկա։ Միլիոնանոց գյուղը բյուջե չունեմ, այո, բյուջե չունեմ, չեմ կարա ֆինանսավորեմ ձեզ։ Այս պարագայում ամենաճիշտը դեմ առ դեմ հանդիպումներ։ Դուք վստահեցնեք, որ կլինի։ Միանշանը։ Թե ձեր բյուջեմ դեռ գումար չկա։ Ձեր բյուջեմ միշտ գումար։ Մինչև աշկը չտենա չեմ հանել։ Բայց ասենք, ճիշտ եմ ասում։ Հուսանք, որ սրանք միայն խոսքեր չեն, բայց մինչև գյուղապետարանում կհասկանան ինչպես և երբ կարող են փոխհատուցել, երեք անչափահաս երեխաների հայրը արցունքն աչքերին մտածում է փոքրիկներին կերակրելու մասին։ Հերմինե Բաղդասարյան, Հովանես Չապարյան, Զորաբ Քարամյան, Սուրանկյուն։